Եվրամիությունը պատրաստ է տրամադրել ֆինանսական աջակցություն Հայաստանում դատա իրավական բարեփոխումներին, հայտարարեց Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավար դեսպանն ու ընդգծեց, ֆինանսավորումը կլինի երկու ուղղությամբ. անմիջական աջակցություն կառավարության ծրագրերի իրականացման համար և աջակցության ծրագիր, որն ընդլայնում է գալիք 3-4 տարվա ծրագրերը։ Հիշում եք, թե նախագահ Տուսկը ինչ է ասել Հայաստանում. Եվրամիությունը միտված է հայկական կողմի ջանքերի իրականացմանը, իսկապես անկախ, մաքուր, ամբից, արդյունավետ դատական համակարգ ստեղծելու ճանապարհին։ Մենք պատրաստ ենք ապահովել քաղաքական խորհրդատվական ու ֆինանսական աջակցություն։ Եվրամիությունն անհամբեր սպասում է կոնկրետ ծրագրերի ընդդիմության քննադատությանը, թե իշխանությունը փորձում է ստեղծել կախյալ դատական համակարգ, Սվիտալսկին արձագանքեց, բարեփոխումները պետք է իրականացվեն սահմանադրության համաձայն, ջանքերը պետք է լինեն միջազգային ստանդարտներով։ Երբ ասում ենք անկախ դատական իշխանություն, նկատի ունենք անկախ դատարան, որը պաշտպանված է անհարկի ոչ օրինական միջամտությունից։ Ես որևէ պատճառ չունեմ այս պահին անհանգստանալու, որ միտում կա թուլացնելու դատական իշխանության անկախությունը Հայաստանում։ Իրավաբանները քննարկում են հարցը, թե ինչ փոփոխությունների կարիք կա դատաիրավական համակարգում։ Նախկին դատավոր Պարքև Օհանյանի պնդմամբ ժողովուրդը հեղափոխություն անելիս հստակ ցանկացել է բարեփոխումներ նաև կադրային համակարգում։ Հակառակ դեպքում դա նմանվում է իշխանափոխության, բայց այսօր իրավիճակն այլ է, օրինակ սահմանադրական դատարանում։ Հրայր Թովմասյանը շարունակում է զբաղեցնել սահմանադրական դատարանի նախագահի պաշտոնը։ Նման հարցեր նստ նախկին դատավորի քաղաքակիրթ երկրներում լուծվում են այլ կերպ։ Վերակերպող հանցանքը կամ անարքը չկատարած պաշտոնատարածիք քաղաքակիրթ երկրներում հրաժարական է տալիս միայն, որովհետև ժողովուրդը պահանջում է։ Սա քաղաքակրթությունը, դու չես տեսնում, որ քեզ դու չկաս, քեզ չեն ուզում, պահանջված չես։ Օհանյանը վկայակոչում է կոնկրետ դեպքեր, երբ Թովմասյանը թույլ է տվել խախտումներ, վարույթ ընդունել գործեր, որոնց իրավունքը չուներ։ Ընդունեց դատարանի, այսինքն Գրիգորյանի դիմումը և Քոչարյանի դիմումը, իրավունք չուներ։ Հիմա էլ դրան ավելացնում է ևս մի չհիմնավորված որոշում դիմել Եվրոպական դատարան և նանձնաժողով էթիկի, երկուսն էլ դարձել հիմնավոր չէ։ Նախկին դատավորը հիշեցնում է, Եվրոպական դատարան դիմում են կոնվենցիայի հետ կապված պարզաբանումներ ստանալու համար, իսկ տվյալ դեպքում դիմել է ներպետական օրենսդրության կիրառման հարցով, որը դատարանի գնահատման տիրույթում է։ Թովմասյանի հրաժարականի հետաձգումն ու սահմանադրական դատարանի ներկայիս իրավիճակը, ըստ մասնագետի, այսօր պետության համար դառնում է վտանգավոր։ Պարակտում, քաղաքական պարակտում, որ ասված չանի երկրի առջև մի լուրջ խնդիր առաջանա, հնարավոր է երկրի այս ինստիտուտները չկարողանան արդյունավետ աշխատել, այո։ Օհանյանի խոսքով սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված իրավիճակը անհրաժեշտ է շտապ հանգուցալուծել, մինչդեռ ըստ նախկին դատավորի խորհրդարանն իր գործն անելու փոխարեն նախընտրեց օրենքով սահմանված արձակուրդ գնալ։ Լիլի Դանելյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։